Պարոն Ռուբինյան, երբ քաղաքական դաշտում բանավեճը բերվել այս մակարդակի, ով կարող է էշի նման զռալ կամ չգիտեմ այլ կենդանու ձեներ հանել, քարակոսը միրգ է, թե կենդանի եւ այլն, ԵԽԽՎ-ն մի քանի ամիս առաջ էր կոչ արել Հայաստանի քաղաքական դերակատարներին բանավեճերում լինել կիրթ, զուսպ, քաղաքակիրթ, բայց քարակոսի մասին, բայց ներողություն, քարակոսի մասին հարցի ո՞ր մասը կիրթ չէ։ Չէ, ճանաչում եմ հարցը։ Եվ ասում էր, որ բանավեճը տարել բովանդակային խնդիրների շուրջ, Դա դե ժողովուրդ ջան, հիմա անդիմությունը ասում է մենք ուժեղ ենք, դրա ի՞նչն է բովանդակային, մենք էլ փորձում ենք ներողություն, չէ, ներողություն, մենք էլ փորձում ենք բովանդակություն գտնել այդ պնդման տակ, որովհետև քանի որ երբ որ իրանք ասում են ես ուժեղ եմ, կոպիտ ասած բիլակներն են ցնցում, ուզում ենք հասկանանք այդ պնդման տակ ինչ է դրած, ինչի են ուժեղ են, որովհետև խելացի են, որովհետև անկախ են, ինչով են ուժեղ, օրինակ, չգիտեմ, ռուսաստանցի օլիգարխի մասին ինքն էլ չի ասում, ես ուժեղ եմ, որտեղ ինքը չի խոսում, վախենում է խոսա։ Երբ որ իր բարեկամները ասում են հոպարը ուժեղ է, հəլավ չհասկանանք ինչով է ուժեղ հոպարը։ Ես իրոք կուզեի, որ իր հետ նստեի, հարցնեի, պարոն Կարապետյան, ինչով եք դու դա ուժեղ, բայց չեմ կարող դա անել, կուզեի դուք նստեիք հարցնեիք, բայց դուք էլ չեք կարող անել, որովհետև այդ մարդը փախած է։ Հիմա ես ինչ անեմ։ Նույնիսկ Քոչարյան ասում է, ուժեղ եմ, ուզում ենք հասկանանք ինչով է ուժեղ։ Ուժեղ բանակցող է, պարոն Ռուբինյան։ Ինչով այդ ո՞նց է այդպես ուժեղ։ Պատերազմ չի եղել։ Ժողովուրդ ջան, լավ էլի, ախր իր օրոք լսեք, այդ ներողություն էլի, եթե պատերազմ չի եղել, ընդ որում այդ բոլորն են ասում, էլի Սերժ Սարգսյանն էլ, Քոչարյանն էլ, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ, ասում են խաղաղություն էր ձեզնից առաջ, դուք եկաք պատերազմ հրահարեցիք։ Ժողովուրդ ջան, 1995 թվականից մինչև 2017 թվականը ներառյալ, այդ իրանց ասած խաղաղ ժամանակ 490 հոգի առաջնագծում սպանվել է հակառակորդի կրակոցից։ Դրա ի՞նչն է խաղաղություն։ Ի՞նչն է դրա խաղաղություն բացատրեք ինձ։ Օրինակ հիմա անդիմադիրները պնդում են, որ սա խաղաղություն չի։ Հիմա օրինակ 2025-26 թվականները նրանք անվանում են սա խաղաղություն չի։ 2025 եւ 2026 թվականներին հակառակորդի կրակոցից սպանվել է 0 զինվոր։ Իրենց իշխանության տարիներին, տեսեք, ես չեմ ասում եմ, որ մեր օրոք զոհ չի եղել, մեր օրոք պատերազմ ա եղել, 44-օրյա պատերազմ ա եղել եւ այլն։ Ես խոսում եմ 24 թվականի փետրվարից սկսած, այն շրջանը, որ մենք ասում ենք խաղաղություն է, իրանք ասում են խաղաղություն չի։ Սպանվել է 0 զինծառայող։ Իրանց խաղաղ տարիներին սպանվել է 490 զինծառայող։ Դա խաղաղություն չի։ Խաղաղությունը էս է, ու ընդհանրապես դա պետք է պահել, ոչ մի նոր բան պետք չի հնարել, ոչ մի նոր զիջում պետք չի, ոչ մի բան պետք չի, պետք է ընդհանրապես տեր կանգնել այս խաղաղության։